Այսօր հարության օր է, այսօր մեզ համար մեծ ուրախության օր է, գիտեք այսօր փակվեց մի խավար ճանապարհ, այսօր բացվեց մի հատ երկնային լույսի ճանապարհ մեր բոլորիս համար, երբ որ նայում ենք Սուրբ գրքին, մարդիկ գնում էին տառապանքի ճանապարհ, մարդիկ կորցվում էին, բայց Տեր Հիսուս Քրիստոսի հարությունով կատարվեց մի հրաշք, մի ողորմություն, որ այդ հարությունը բերեց մեզ համար երկնային այդ հաղթությունը, փակվեց խավարի ճանապարհը, եւ այստեղ կատարվում է մի խոսք մեր կյանքում Սուրբ գրքից, որ ասում է. Ես դռներ կբացեմ, եւ որևէ մեկը չի կարող այդ դռները փակի, եւ կփակեմ դռներ, որևէ մեկը չի կարող բացել։ Այսօր Աստված մեզ համար դռներ է բացել, քուրեր եղբայրներ, այն դռները, որ տանում է դեպի հավիտենություն, փառք Տիրոջ անունին։ Հիսուս Քրիստոսի հարության մասին եմ ուզում խոսել, սիրելի հարազատներ, եղբայրներ, քույրեր, եւ կարծում եմ մենք կարող ենք իրար հասկանալ, մենք կարող ենք իրար գնահատել եւ ճանաչել այս ամենը այն դեպքում, երբ որ մեր հոգու աշխարհում մենք հարությունը պատկերացնենք, ոչ թե իմանանք հարության մասին, այլ ճանաչենք հարությունը, քուրեր եղբայրներ։ Հարություն իմանալը, հարության մասին իմանալը, դա շատ մարդիկ այսօր պատկերացնում են, բայց երբ որ խորապես ուզում ես բացատրել հարության խորհուրդը, մարդը սրա մեջ չի կարողանում տեղավորվել։ Մարդը չի հասկանում հարության խորհուրդը եւ ինքնաբերաբար Քրիստոսի փրկարար շնորհքը ինքը պատկերացնել չի կարա։ Տերը օրհնի, ես խնդրում եմ եւ հավատում եմ նրանք, ովքեր հարությունը հասկանում են, հարության խորհուրդը գիտեն, ինձ կարող են հասկանալ, խոսքը կարող են ըմբռնել, խոսքը կարող են ճաշակել եւ այդ խոսքը կարող է նրանց առաջնորդել։ Փառավորվի մեր Աստծո անունը։ Հարություն, քուրեր եղբայրներ, սա գալիս է այն ժամանակ, երբ որ մարդը տեսնում է անտեսանելին։ Ես ուզում եմ կարդալ Եբրայեցիների նամակից, Պողոս առաքյալը այսպես է խոսում, 26-րդ խոսքն եմ ուզում կարդալ, որտեղ Մովսեսի մասին այսպես է ասում. ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը, որովհետև դիտելով կսպասեր վարձքի հատուցումին։ Տերը օրհնի, ինքը տեսնում էր անտեսաներին, Մովսեսը տեսնում էր անտեսաներին, եւ նույն գրքի 10-րդ խոսքն էլ ուզում եմ կարդալ, որպեսզի մենք ավելի հարության մասին մոտիկից ճանաչենք, որովհետև ինքը կսպասեր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետն ու արարիչը Աստված էր։ Աբրահամի մասին է խոսում Սուրբ Գիրքը, որ այս անձնավորությունը եկել էր երկիր եւ հավատքով սպասում էր այն քաղաքին, որի ճարտարապետը ինքը Աստված էր։ Եղբայրներ, քույրեր, թե մի մարդ այդ ճարտարապետի արած գործը չի տեսնում, այս անձնավորությունը, հարությունը պատկերացնել ամբողջությամբ չի կարա։ Եթե այս մարդը չի տեսնում անտեսանելին, հարության հասկացողությունը չի կարող պատկերացնել այնպես, ինչպես որ կա։ Ես ուզում եմ ասել, որ մեզանից որևէ մեկը այնտեղ չի ապրել, որևէ մեկը այնտեղ չի տեսել տենց ոնց որ այսօր, բայց շատ մարդիկ հոգու հայտնությամբ ճաշակել են այդ ամենը, տեսել են այդ ամենը, երկինքը տեսել են, ինչպես Աբրահամը տեսել էր, որ սպասում էր այդ քաղաքին։ Փառավորվի մեր Աստված, թող Տերը օրհնի։ Նույն գլխի 13-րդ խոսքից եմ ուզում կարդալ, քուրեր եղբայրներ, ասոնք ամենքն հավատքով մեռան, խոստումները չառած, հապա հերվեն տեսան նրանց ու ողջունեցին եւ խոստովանեցին, թե իրենք օտարականներ եւ պանդուխտներ են երկրի վրա, քանզի անոնք, որ այսպես բաներ կխոսեին, հայտնի կնեին, թե գավառը կփնտրեն եւ հիրավի եթե զանիկա հիշեին, ուրկե որ ելան, ժամանակ ունեին հոն դառնալու, բայց հիմա լավագույն գավառիմը կփափագինք, այսինքն երկնավորին, ուստի ամոթ չենք սեպել, Աստված անոնց Աստվածը կոչիլ, վասնզի ինքը անոնց քաղաքը
պատրաստեց։ Տերը օրհնի քուրեր եղբայրներ, սրանք հրաշք խոսքեր են, սրանք հայտնություններ են Սուրբ Հոգուց, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է այդ մեծ անտեսանելի գավառի մասին, անտեսանելի այդ քաղաքի մասին, թող Աստված օրհնի եւ փառավորվի մեր կյանքում։ Վերջերս մի անձնավորության հետ հանդիպեցինք, զրուցեցինք, ասեց ինչով ես զբաղվում, ասի չգիտեմ մոտ ժամանակում ուզում եմ գնալ միտեղ մի հատ քաղաք ընդեղ ապրեմ։ Ասեց այդ որ քաղաքն է, ասի այդ շատ հետաքրքիր քաղաք է եւ հետաքրքիրը նա է, ասի դա ինձ հրապուրել է այդ քաղաքը, այնտեղ դագաղագործ չկա, որտեւ ասի մահ չկա այդ քաղաքում, հետն էլ ամենակարևոր ասի միլիցիա չկա, որտեւ հանցագործություն չկա այդ քաղաքում, իսկ մարդ ասեց այդ որ քաղաքն է, ասի դա երկնային Երուսաղեմն է, եղբայր ասում դու այնպես ասեցիր, ես ասի դու այնտեղ արդեն եղել ես։ Ես ուրախացա իր ասած խոսքից եղբայրներ քույրեր, որ իրապես մարդը կարողացավ տեսնալ այն անտեսանելին, որ ես արտահայտեցի իմ սրտից։ Տերը օրհնի, մենք այդ քաղաքի համար ենք այսօր ապրում։ Հիսուսի հարությունը այդ քաղաքի համար էր, եղբայրներ քույրեր, որ մեզ տանի այդ քաղաքը։ Հիսուսի հարության նպատակը սա էր, որ մեր հոգու աշխարհում լուսավորի անտեսանելի քաղաքի այդ մեծությունը, որ ասի շուտով ես քեզ ընդեղ եմ տանելու։ Եղբայրներ քույրեր, դա հրաշալի հարություն էր, դա մի հարություն էր, որ մարդկային ցեղը չէր կարող անել որևէ մի բան։ Անդրանիկ եղբայրը խոսեց, որ ծնողը երեխու համար շատ բան կարա անի, բայց մի բան, որ նրան կյանք տալ, որևէ մեկս չունենք այդ հնարավորությունը եւ մեր երկնային Աստվածը հայրը մեզ համար հարություն է առել, հարություն, որի շնորհիվ մենք այսօր Աստծո որդիներ ենք կոչվում, որի շնորհիվ մենք այսօր սպասում ենք այդ քաղաքին, որի ճարտարապետը Աստված է, փառք Տիրոջ մեծ անունին։ Տերը օրհնի եղբայրներ քույրեր, հարությունը դա շատ կարևոր քայլ է մեր կյանքում ճանաչելու։ Սուրբ Գիրքն ասում է, եթե մեկը մեռելների հարությանը չի հավատում, նա անհավատից էլ խղճալի մարդ է, ուտի խմի, վաղը պիտի մեռնի։ Բայց մենք այսօր երանի ժողովուրդ ենք, քույրեր եղբայրներ, որ հավատացինք այն Աստծուն, որ ինքը հարության հարցը բացեց, փառավորվի Աստված։ Ուզում եմ հիշեցնել քույրեր եղբայրներ Ղազարոսի հարությունը։ Ղազարոսի հարությունը կարող է մենք շատերս այնպես պատկերացնենք, բայց ես այդ հարության մասին չեմ խոսում։ Ղազարոսի հարությունը հրաշք էր ժամանակի համար, մարդկանց ցույց տալու համար հրաշք էր, բայց իրական հարությունը դա չէր։ Քույրեր եղբայրներ, թեև Մարթան խոսքի մեջ հայտարարեց, ես գիտեմ, որ վերջին օրը հարության ժամանակ իմ եղբայրը հարություն պիտի առնի։ Քույրեր եղբայրներ, Տեր Հիսուսը Ղազարոսին հարություն տվեց, բայց այդ հարություն առած Ղազարոսը նորից մեռավ։ Քույրեր եղբայրներ, մարդիկ տեսան, բայց մի հարություն, որ ինքը հարություն առավ մեռելներից, այդ հարությունը ուժ ուներ, զորություն ուներ եւ իշխանություն ուներ այդ հարությունը եւ այդ հարությունը հետ դարավ ու մահվանն ասեց ուրա քո խայթույցը գերեզմանին ու ասեց ուրա քո հաղթությունը այսինքն ոչ մահը ոչ գերեզմանը չունեին էլ իշխանություն մարդու վրա Հիսուս Քրիստոսի շնորհքով մենք ուրախանում ենք Ղազարոսի հարությունով այդ հրաշքով ուրախանում ենք բայց դա դարձյալ մեզ կտանում է դեպի տրտմության որովհետեւ դա էլ ժամանակավոր հարություն էր մենք լսել ենք երևի շատերը տեսել են որ մարդիկ աղոթք են արել, մեռելներ հարություն են առել, բայց այդ հարությունից հետո նորից մահացել են, բայց մենք ունենք մի հարություն, որ Հիսուս Քրիստոսով է, ու այս հարությունը հավիտենական կյանքի համար է, ուրախացի այս հարությունով, սիրելի եղբայր, սիրելի քույր, այս հարությունը կարող է քո սեփականությունը լինել, այս ուրախությունը կարող է դառնալ քո ամբողջությունը, եւ դու կդառնաս այդ քաղաքի բնակիչ այդ հարության հիման վրա, այդ հարության զորության հիման վրա, թող Աստված օրհնի մեզ, քույրեր եղբայրներ, մենք կարիք ունենք այսօր ամբողջությամբ, եթե մեր ներսում կա խնդիրներ, որ մեր կասկածներ, որ մենք չենք կարողանում կատարելապես ճանաչել այդ հարությունը, սրա համար աղոթքի հնարավորություն կա, սրա համար Սուրբ Հոգու ներգործություն կա, սրա համար Աստված քեզ համար պատրաստած զորություն ունի, որ քեզ համոզի իր Սուրբ Հոգու,
համոզիչ զորությունով ճանաչես ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը քեզ ազատ պիտի անի։ Փառք Տիրոջ անունին, ճանաչել ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը մեզ ազատ կանի։ Այդ ճշմարտությունն է օգնելու մեր կյանքում զորություն առնելու։ Սուրբ գրքում Դանիելի մարգարեության մեջ 32 խոսքը 11-րդ գլխում ասում է. ուխտի դեմ ամբարիշտություն անողները պիտի կորցվեն, բայց իրենց Աստվածը ճանաչող ժողովուրդը պիտի զորանա ու պիտի ընդդիմանա։ Այսօր մենք եղբայրներ քույրեր ունենք ճանաչելու մեծ կարիք ու փափակ։ Մենք ունենք այս երկրի վրա ճշմարտությունը ճանաչելու փափակ, չիմանալու, այլ ճանաչելու։ Իմանալը դեռ բավարար պայման չի, մեզ ճանաչել ապետ ճշմարտությունը, այդ ճշմարտություն ճանաչածը քեզ պիտի ազատի մեղքի ու մահվան օրենքից եւ քեզ պիտի տանի հավիտենություն եւ գալիք դժվարություններին այդ ճանաչած ճշմարտությունն է քեզ ուժ կարողություն տալու, որ դեմ կենաս մեղքին, դեմ կենաս խավարին։ Տերը օրհնի սիրելի եղբայրներ քույրեր, այսօր հարության օրը եւ մենք ունենք փառաբանելու, մեծարելու, գոհություն հայտնելու Տիրոջը, ասելու շնորհակալ ենք քեզանից։ Այդ մեծ հարության համար ամեն։